Ես իմ մասնագիտությունը ընտրել եմ մանկապարտեզից։ Երբ որ շատ փոքր երեխա էի, շատ լավ հիշում եմ։ Հիշում եմ նույնիսկ որտեղ էի նստած, որ իմ նախասիրություններն էի մտածում, ինչ եմ շատ սիրում, ինչ կուզենայի, որ դառնայի, արդյոք արժեր թե չարժեր, շատ սիրում էի էլեկտրոտեխնիկական սարքեր, բաներ շատ էի սիրում, փորփրում էի, բան էի անում, բայց ավելի շատ սրտից կպած էր բժշկությունը, բժշկությունը շատ եմ սիրել։ Մեղտար հերացիչ էր, այն ժամանակ Վլադիմիր Իլիչ Լենինի անվան, կարմիր դրոշի շքանշանակիր, Երևանի պետական բժշկական ինստիտուտը։ Ընդունվել եմ 90 թվականին, ավարտելուց հետո որոշում կայացրեցի, մինչև ընդունվելն էլ որոշումը կայացրել էի այնպես, որ պիտի դառնայի վիրաբույժ։ Կրթություն սովորել, ընկերներ, ուսանողական կյանք, մութուցուր տարիներ, առաջի Ղարաբաղյան պատերազմի, դեպ պատերազմին էլ գնացինք, բայց այդ ժամանակ որպես բժիշկ, ինչ բժիշկ, ուսանող էինք էլ, այստեղ ինչ-որ բաներ փորձեցինք օգնել։ 44-օրյա պատերազմին շատ հետաքրքիր էր այն առումով, որ պատերազմի դեռ լուրը իմացանք առաջի օրը, կնոջս որակույրը հենց կովսականում էր ապրում էր։ Սանգեցինք, որ իմանայինք, տեսնենք ոնց են, ոնց չեն, ես արդեն տրամադրված էի, որ պետքա գնայի։ Այդ ժամանակ աշխատում էի Թիվուտ պոլիկլինիկայի արդեն մտել։ Զանգեցինք, ասացին, որ դե միանգամից ընենց ուժեղ ամպրոպի ձենա գալիս, ասում եմ՝ մետ անձրև, ամպրոպ, ասում եմ՝ ի՞նչ ամպրոպ, ստեղ կրակում են սենց։ Ասացի, ունեք այդ հոսպիտալ, ինչ որ բուժկետ, հաստատություն ունեք։ Ասացա, դե ասի գնա հետաքրքրվի, տես, եթե կարիքս կա, հարցրա, ասա կրթքային վիրաբույժի կարիք կա, ես կգամ անպայման, հենց ասեցիր, ես մի քանի ժամ հետո տեղը։ Ինձ ստացվեց, որ իրոք իրանք վիրաբույժի, կրթքային վիրաբույժի կարիք ունեն։ Դե մի անգամից հենց խոսալուց հետո, անմիջապես խոսալուց հետո ես արդեն պատրաստ դրել էի։ Վերջերս վերկացանք, կնոջս ասեցի, դե արի մեքենայով միասին գնանք, դու մեքենայով կարող վիրավորներ ըղնենք, կամ այնտեղ ինչ-որ բան պետք լինի հետ բերելու, հետ կգաս, կմնաս արդեն Երևանում, ինչև ես կգամ։ Այն էլ պարզվեց, որ ես ոչ մենակ ես եմ իմ վերջերը կապել, իմ հետ ինչ-որ պետք է դնել, այլ կիրս էլ հետը, ոչ չէ, որտեղ դու, այնտեղ ես։Իմացանք, որ մեզ ավելի շատ մեր կարիքը կա Իշխանաձորում, որտեղ էլ տեղակայվել էր կենտրոնական հոսպիտալի ուղեգրված մասը։ Գնացինք, շատ մեծ սիրով ընդունեցին, դեռ էլ 5 րոպե էր անցել, որ ծանոթացանք, արդեն նոր իմ ընկերներին տեսա, ուսանողական, շատ ուրախացանք իրար հետ, գնահատում ենք իրավիճակը ու սկսվեց շատ ուժեղ պատերազմ, շատ ուժեղ, թրթիռների թռնելներ, մի խոսքով ոնց որ ավելի թեժանար այդ պահին, որ գնացի ու վիրավորներ հենց մի անգամից, մի 2-3 րոպեվա մեջ արդեն եկան ու այդ 5 րոպեվա ընթացքում ես արդեն սկսեցի իմ հուժօգնությունը ցուցաբերել, նույնիսկ չէի փոխվել։ Եվ մեկին տեսանք, որ արդեն կրծքավանդակի վնասվածք ուներ, առաջային պատի, դե ասեցի պատրաստվեք, վիրահատության վերցնենք, վիրահատենք։ Այդ առաջի վիրահատություններ, որ սկսեցինք, ուտեղից մի անգամից այդ ամբողջ օրը լարված անցավ մինչև գիշերվա 4-5-ը։ Հիմնականում են սովետական ուազներն էին, փակ ուազներն էին, որոնք որ բարյապես էլ էին արդեն մաշվել այդ ճանապարհը գնալ գալուց, ամեն մեկի մեջ 5-6 հոգի մինիմում, ու ուազի մեջ լրիվ արուն էր նախ այդ պատգարակները, որոնց որ բերվում էր, բոլորը արուն էր ու արնաշաղախ, լրիվ մեքենան, ամեն ինչը, ու դրա միջից մենք պետքա բոլորին ոչ մենայինք հանայինք, հանայինք, լվանայինք, մաքրեինք, այդ իրավիճակը շտկենք, այդ ամեն ինչ փորձենք վիրավորն առաջի օգնությունը մաքսիմալ արագ։ Շատ ծանր տպավորություն թողեց 3-4 օրը, որ գնացել էինք, երբ որ արդեն սկսեցին մեծ մեքենաները գալ, ուրալները, ուրալների մեջ արդեն 20-30 եղել է, նույնիսկ 60 հոգի վիրավոր և դիակներն էլ մեջը սենց խառը գալիս էին։ Գիտես ինչն է ամենատպավորիչը, որ այս ուրալը հենց տեսնում ենք, որ գալիս է, մենք ոնց որ սենց փոսի մեջ լինենք, կողքերը բլուրներ ու սարեր էին, այդ ուրալը թռնելու էր գալիս մի ձևի, ու գալիս հասնում էր տեղ ու երևում էր արյան կաթիլները կաթում էին այդ ուրալից, բուժ անձնակազմը,
Նույնիսկ վարորդները, պահակները, բոլորը օգնում էին բժիշկները, բոլորը, պետք էր ասենք այդ հանդերձները շատ արագ կտրել, հանել, որ գնահատեր վերքի վիճակ, իրանք արագ, այնքան արագ էին անում, որ ասենք բժիշկները տարագությամբ չէին կարա հանեն հագուստները, թե դա քիչ մի հատ դեպք եղավ, շատ խոստումնալից երիտասարդ. Վիրավոր էր, ծանր վիրավորում ուներ, որովայնի շրջանում էլ կրծքավանդակին այդքան չէր, խորը չէր, մակերեսային, փափուկ հյուսվածների մեջ էր, ներքին առնահոսություն էր արդեն գնում, դա ասեցի, որ պատրաստեն անպայման շտապ վերցնենք վիրահատության, որ տեսնենք գնահատենք ընդհանուր այդ վիճակը վերքի, այս երեխան խառնվեց իրար, ոնց, ես հիմա մեռնում եմ, ոնց, ինձ պետքա շուտ վիրահատեք, ոնց, ես հլը ռիպիտիտրի մոտ պետք է պարապեմ, մամաս է ինձ սպասում, ես պետք ինստիտուտ ընդունվեմ, ամուսնանամ, սիրած աղջիկ ունեմ, սխառնվեց իրար, ու անկախ էտ ամեն ինչից, մենք էլ ուզվեցինք մաքսիմալ ինչ, որ պետք էր, որովայնային վիրաբույժները արեցին, ես իմ կողմից արդեն արել էի, մի հատ դեպք էլ շատ տպավորիչ էր, ծանր վիրավորումով եկել էր, ոտքը դե ջնջխված ոտքով, ասում է ինչ ուզում է լինի, նույնիսկ եթե մահանամ էլ, զատո ես գիտեմ, որ ես բաներն արել եմ ու թվարկում էր, ես տանգին խփեցի, ես քանին խփել եմ, ես քանի հետ բոյ եմ արել, ես քանին կրակել եմ, մինչև վերջի պատրոնը կրակել եմ, ես եմ արել, ես այս երեխան կարծեմ չապրեց. Այդ մարտական ոգին, բայևոյի դուխը, սկզբից գնում ես, լարվում ես, վախկա մեջ էդ, բայց հերիքա մեկ, երկուս մնում ես, անկախ քեզանից, բարձանմա յուրահատուկ միած զգացողություն, որ դու չես վախենում ոչ մի բանից, զգում ես, որ քո թիգունքում հայրենիքն է, դու յուրահատուկ զգացողություն է էդի, ինչքան էլ փորձեմ նկարագրեմ այդ զգացմունքը, որ ինչ ապրումներ ես ունենում ու այդ ապրումները, որ չի թողում, որ դու վախենաս ընդհակառակը, էլ ավելի սենց մեջդ բարձրանում է այդ մարտական ոգին ու դառնում ես ավելի ամուր ու քեզ չի հետաքրքրում արդեն քո անձնական կյանքը ավելի շատ ու դու մոռանում ես արդեն մահվան մասին, մնացած ամեն ինչի մասին, տարաձայնությունների մասին, շատ պատահական ստացվեց, որ արդեն պատերազմի կեսերից հլ անցել էր ահագին. Մենք Իշխանաձորի վերջի օրերին է եղել, վերջի 2-3 օրվա մեջ է երևի թե հավաքվել, բայց սրանց մի քանիսը կան, որ Իշխանաձորում չի եղել, ես հիմնականում ես հրազենայինները եղել են ոչ Իշխանաձորում, Իշխանաձորից հետո է եղել, եթե որ Իշխանաձորը ընկավ, ես Իշխանաձորում է եղել, երիտասարդը էլի 17-18 տարեկան տղա էր, որ բերեցին, չէինք հասկանում, բեկորի այսքան մասն էր երևում, շատ փոքր հատված, այս եզրի այսքան մասն էր երևում, չենք հասկանում, էսի ինչ ձևի բեկորա, ինչ, հետո որ արդեն զննման ժամանակ, պալպատոր զննման, ձեռնոցները, երբ որ զննեցի, տեսա, որ ավելի խորն է գնում, որոշում կայացրեցինք, որ չէ, սա պետքա ձեռքով, հնարավորին չափով զգալով հյուսվածները, ամեն ինչը զգալով պետքա հեռացնեմ, որտեղ նստած էր այս եզրը, նստած էր ազդրային խոշոր զարկերակի վրա, ու իրան հեռացնելը տենց մի քիչ վտանգավոր էր, զգալով մի կերպ սա ձեռքով ենք հանել, սա ոչ մի կտրվածք չենք արել սրան, ու այս հսկայական բեկորը հանեցինք, այս բոլոր բեկորներից փրկվել են, այս կրծքավանդակը ամբողջությամբ ծակել անցել էր, թափած ու փափուկ հյուսվածների մեջ, ոնց որ դիմացից մտներ, հետևի մասից փափուկ հյուսվածների միջից հանեցի, կողերը փշրելով, հա, իմիջալուց շատ բարդ վիրահատություն էր սա, որը որ արվեց, մնացածին տենց մանրամասն շատ էլ չեմ հիշում, սա եմ հիշում, շնչափողի վերևի մասից բրոնի ժիլետներ ծակել ու հանեցինք. Իսկ ես երկու բեկորներից որ մեկն էր, որ երեխու կյանքը խլեց, ես այդ չեմ կարողանում ասեմ, որովհետև սրանցից մեկն ու մեկը երիկամային զարկերակը կտրեց, երիկամը սնուցող խոշոր անոթ կա, մոտավորապես բավականին մեծ է, եւ այդ զարկերակն էր վնասել, չկարողացանք այդ երեխուն փրկենք, երիտասարդեր ավաղ կորցրեցին, իսկ մեծ մասը փրկվելը, չեք հավատա, բայց ես բեկորը հանել եմ գլխից, գլխի հյուսվածների միջից եմ հանել, ու հիմնականում ես ծոցրակային ես մաս մկանների մեջ էր, շատ խորը վնասել էր գանգի ոսկորը, բայց մասնակի,
ապրում էր, սմարթում ոչինչ չէ, դե ուղղի ցնցում բան հավանաբար կար, այդ պահին մեզ պետք էր հեռացնել ու արնահոսությունը դադարացնել, մարդու կյանքին տեսնենք ինչ-որ վնաս պատճառող, վտանգ պատճառող բան կար, սպառնացող բան կար, այդ էր, վերացրեցինք, ապրեցին, մեծ մասը ապրում են սրանց, դեմքով չեմ հիշում ոչ մեկին, ոչ մեկին չեմ հիշում դեմքով, նույնիսկ ես տղուն չեմ հիշում դեմքով, նույնիսկ այն տղուն, որ աորտան կարեցինք, դրան չեմ հիշում, այդ երեխու դեմքն էլ աղոտ է տպավորվել, այն որ պլանների մասին, իր ապագա կյանքի մասին, իրոք շատ ճնշողը, ճնշողը, ու էսի չնչին մասն է, որը որ վերջի 2-3 օրվա մեջ, երկու-երեք օրվա մեջ է հավաքվել։ Իշխանաձորից հետո մենք գնացինք Սանասար, հիմնեցինք այնտեղ գոսպիտալ, այնտեղ էլ վիրահատություններ արեցինք բավականին, դաշտային գոսպիտալ, շատ արագ, ընդհանրապես մի քանի ժամվա մեջ մենք ծավալվեցինք, գնացինք Խնձորես, հիմնեցինք այնտեղ էլի դաշտային գոսպիտալ, ու հիմնականում այնտեղ արդեն ստաբիլ կայուն մեծ հոսպիտալ էր, վրանային հոսպիտալ էր, որտեղ որ վիրահատությունները արդեն արվում էր ուրիշ մակարդակի վրա, ինչ վերաբերում է վերադառնալու, շատ ծանր էր, որովհետև անկեղծորեն ասած մի հատ կոնյակ ունեի հետս տարած, որ միշտ մտածում էի հաղթելու ենք, ու հաղթած, այդ կոնյակը ձեռս բռնած, ու մի հատ էլ դրոշ ունեի, մեծ դրոշ, մոտավորապես մի 2.5-3 մետրանոց դրոշ ունեի, տենց որ բացվում է, ասեցի էլ ձեռս բռնած, այսպես պիտի գնամ ես իմ տուն, կոնյակը խմելով ու սաղին հյուրասիրելով, հա, բայց տրամադրությունը շատ-շատ ընկած էր, այդ ամեն ինչը տեսնելով, այս ամեն ինչը, գիտեք արդեն ոնց է, էլի կոտրված, ընկճված, բայց միևնույն ժամանակ միևնույնն է, ես վերադառնալու եմ, ես գալու եմ, դեռ հիմիջայլոց մեր մասին գիրք կա գրված, Իշխանաձորի վերջին մայրամուտը, մեր Հասմիկը կոորդինատորներից գլխավորն էր, իրան էինք մենք ամեն ինչ ասում, ինքը լրիվ տեղում այդ հարցերը լուծում էր, եւ փառքու պատիվ մեր հրամանատարին էլ կուզենամ ասեմ, շատ-շատ հարցերում Դանիել Մարատիչը, այդ մարդը յուրահատուկ մարդ էր, մարդ է, այդ մարդը յուրահատուկ սիրտ ունի զինվորի համար, լողացնում էր զինվորներին, այդ մարդը, որ հրամանատար է, ինքը չէր ասում, որ ես եմ հրամանատարը, ինքը վիրավոր զինվորին, ցեխի կեղտի մեջ եկացած զինվորին, շորերը հանելուց հետո ինքն էր լվանում լողացնում, սենց մարդիկ են եղել, մեր կոորդինատորը հենց այդ գիրքը ինքն է գրել, Իշխանաձորի վերջին մայրամուտը, շատ հետաքրքիր է, բոլորիս մասին, ով որ կա, այնտեղ գրված է, արտահայտություն կա վիետնամսկի սինդրոմ, չգիտեմ, երևի լսած կլինեք, այդ բոլորիս մոտ կար, բոլորիս մոտ կար, ես էլ անմասն չէի դրանից, շատ ծանր էր ու ի տարբերություն մնացած, ասենք ես միշտ պահել եմ իմ մեջ, զուսպ եմ փորձել լինել, չնայած ես պորտքուն մարդ եմ, չնայած ես շատ ավելի փոթորկուն մարդ եմ, բայց իմ մեջ էի պահել, չէի խոսում, չէի արտահայտվում, շատ ծանր էր, մինչև հիմա էլ սրտիս մեջ ցավ կա այդ մասին, ու նա ստացվեց, որ օրել ես պարկեցի սեղանին, սրտիս հետ կապված, հիմա պարկ ասում, նա ու եմ, դեռ պետք է գնանք, աշխատելու բան ունենք, ահագին բան ունենք անելու, շատ-շատ բան ունենք անելու, ես անգամ արդեն գիտակցված, հասկանալով, ոչ թե էմոցիոնալ, այլ էմոցիոնալ, բայց հասկանալով, գիտակցելով, հավասարակշռված, կյանքը շարունակվում է, պիտի ապրես, որ ապրեսնես մնացածին, սովորես, սովորացնես նրանց, որ քո գալիքսերումն էլ, պահի ես հայրենիքը Սուրբ է, մեզ է տրված, որ մենք պաշտպանենք, ինչով, մեր արունով, ուրիշ ձև չի լինում պաշտպանելու,